Ողջույն, գիտեք, որ այսօր Մկրտիչ Արզումանյանի նոր ֆիլմի պրեմիերան է եւ ուզում եմ հարցնեմ, ինչ սպասելիքներ ունեք այս ֆիլմից։ Ոնց որ սպասում եմ, որ Բոնդիանան վերջապես գալու է Հայաստան ու հետաքրքիր շատ բացահայտում կլինի, ոնց է մեր մոտ ապրելու էլ այդ սյուժեն։ Որ կարծում եմ շատ հետաքրքիր եւ հումորային ֆիլմ է լինելու։ Սպասելիքներով չեմ եկել, կել եմ համոզված եմ, որ շատ լավն է լինելու, համոզված եմ։ Ես Մուկոյին այնքան եմ սիրում, որ անընդհատ իրանից լավ նորություններ եմ սպասում ու ուզում եմ, որ ինքը անընդհատ պրոցեսի մեջ լինի, աշխատի ու շնորհավորում եմ պրեմիերայի առիթով։ Ի՞նչ ակնկալիքներ ունես այսօրվա ֆիլմից։ Սպասում եմ, որ կլինի շատ լավ հետաքրքիր կոմեդիա ու լիքը կծիծաղեմ։ Նախ շնորհավորում եմ պրեմիերայի կապակցությամբ, հələ ֆիլմը չեմ տեսել, բայց վստահ եմ հետաքրքիր ամենակարևորը ծիծաղալու ֆիլմա, դե պրոդյուսերական սաստավին ճանաչում եմ ու վստահ եմ, որ լավ բան է լինելու։ Բնականաբար սպասելիքներս այն է, որ գոնե մեր ստրեսային կյանքում այնպես ինչ-որ կադրեր լինի, որ չգիտեմ, ամեն մեկս մեզ գտնենք այդ իրավիճակում ու ծիծաղելի լինի, փորձենք գոնե մի քիչ թեթևանալ, զվարճանալ եւ կարծում եմ Մկոյի դերակատարումը եւ ընդհանրապես այն թիմը, որ աշխատել է այս ֆիլմի վրա, միանշանակ մեզ կտա այդ հնարավորությունը։ Ինձ ասել են, որ շատ լավ կինո է լինելու, այնպես որ տեսնենք ֆիլմը եւ ստայդեմ կհասկանանք։ Մկոյի հետ համագործակցելուց հետո ես ավելի քան վստահ եմ, որ սա նոր գլուխ գործոց է եւ անհամբեր սպասում եմ նրան նորից տեսնեմ էկրանին։ Բոլորս նրան միշտ կարոտում ենք եւ անհամբեր սպասում ենք նոր պրոյեկտներին։ Որ դրվագին եք ամենաշատը սպասում տեսնել։ Այն որ տերիտերը բանա անում, սս բարձաստում է, տենանք դագաղի մեջ ինչ այդ բանը հետաքրքիր։ Ես ճիշտ եմ ճիշտ ասած ֆիլմերը առանց տրեյլեր նայել, որովհետեւ երբ որ տրեյլերը նայում ես, գրեթե ամեն ինչ հասկանալի է դառնում։ Սպասում եմ տեսնեմ ինչ գեջետներ կունենա հայ գործակալը, այդ սպասում եմ։ Գործակալ 044, կատակերգություն, որը պետք է բացահայտեն։ Գործը համարում եմ բացահայտված։ Մնումը գտնենք Գեղարդը։ Ֆիլմը դիտելուց հետո ինչ տպավորություններ ունեք։ Հրաշալի։ Ստացա ինչ սպասում էի։ Ուրախ, հաճելի, հումորով, պոզիտիվ ֆիլմ։ Տպավորված եմ, շատ գեղեցիկ նկարահանված ֆիլմ էր, կադրերը շատ գեղեցիկ էին, ինչը ֆիլմի համար ինձ համար ամենակարևոր նախապայմանն է։ Մկրտիչ Արզումանյանը իհարկե միշտ շատ լավն է, շատ դրական է, շատ լավ էմոցիաներ է թողում։ Լավ ֆիլմ էր, հաճելի դիտում էր, այսպես ասեմ, որովհետև ես տեսա այնտեղ փոքրիկ հումորիկներ, որոնք ինձ հոգեհարազատ էին ու հաճույքով նայել եմ այդ մանր աշխատանքը, տեսել եմ թե օպերատորի կողմից, թե ռեժիսորի կողմից եւ թե Մկրտիչ Արզումանյանի կողմից այդ տարբեր կերպարանափոխությունները, որը չգնահատել չի լինի։ Վախենալու, այսպես ասած, եւ հումորային այդ երկու զուգահեռները այնքան սիրուն լավ էին տարված, այն չեմ ասում, որ ռեժիսորական լուծումներն են շատ հետաքրքիր էին, անսպասելի հայկական կինոարտադրության համար բավականին չսպասված, բայց հաճելիորեն զարմացնող։ Շատ սպասում էինք տանգոն կլինի թե ոչ եւ ուրախացանք, որ եղավ այն։ Կար տրամադրություն, կար գույն, կար Մկոյին եմ ուզում շնորհավորեմ, որ լավ խաղաց։ Ընդհանրապես դերասանական կազմը շատ լավ ընտրված։ Իսկ ամենածիծաղալու մասը ձեր համար ո՞րն էր։ Այ իմ գնդակ երկելը։ Իմ համար ծիծաղալու էր Էշես գթի։ Շատ տեղեր կային ծիծաղալու։ Մի քանիսներ չեմ կարող ասել, ահագին տեղ ծիծաղում էի։ Մի քանիսներին երևի թե հոգեհանգստի հետ կապված դրվագներ եւ դրանից առաջ, երբ որ գնում է Տեր հայրի տուն։ Իմ համար ամենածիծաղելին են հոգեվորականի շորերով, որ այդ աղջկան գրկում է ու սկսում է ախվախանել, այդ իմ համար ծիծաղել հատկապես, որ վերջնում պարչում է, այդտեղ իմպրովիզ է եղել։ Ой, մենա ծիծաղալու մասը շատ էին։ Իրականում շնորհավորում եմ ընկերներիս հրաշալի ֆիլմի առիթով։ Շատ լավ էր, բոլորի խորհուրդ կտամ գար նայ։ Գնանք մի ատել նայենք։